Երեկ պարզ դարձավ, որ այս խաղաղության պայմանագիրը համաձայնեցված է արդեն։ Հիմա այս ամենից հետո հավատում եք, որ կստորագրվի։ Եթե համաձայնեցված է, երևի կստորագրվի, ինչ իմանամ։ Ադրբեջանից այդքան էլ հույս չկա, ճիշտն ասած։ Սենց ասեմ, ես այդ խաղաղության բառին չեմ հավատում, որովհետև ըստ ինձ չի կարող էլի խաղաղության լինել այն պայմաններում, որ երկրի առաջնորդին ինչ պայման ոնց որ կոպիտ ասած թելադրում են, կատարում է, մտածում եմ, որ չէ, սխալ բան է։ Կարող է այսօր ստորագրեն, եկսի օրը կամ իրանք, կամ մենք ստիպված լինենք էդի բան անենք։ Նայած ոնց կլինի էլի։ Բայց ստորագրելը պետք է։ Ես ինչ իմանամ, ինչ կորոշի մեր ղեկավարը, չեմ կարող ասել։ Ոչ մի բան չի փոխի, որ պայմանագիրն է, տենց թղթի վրա չմնացել, որ էսի չմնա։ Երբ իրանց պետք կլինի, կխախտեն պայմանագիրը։ Պարզ դարձավ, որ խաղաղության բանակցությունները, պայմանագիրը համաձայնեցված է արդեն։ Հավատում եք, որ կստորագրվի։ Յա, ճիշտ ասած, որ թուրքերը եկել էին հանդիպելու բան Նիկոլ Փաշինյանին, ինձ թվում է երևի դրա հետ է կապված, որ պետք է անպայման պայմանագիրը գրվի։ Չէ, երկուսով երևի հասկացել են իրար, էլի։ Մերոնք ու ադրբեջանցիները։ Ընդ Թուրքիա կա, Ռուսաստան կա, ալեն մնացածը ինչ ասա։ Ես էլ ստորագրել, այսպես բան կլինի։ Պայմանագրի ստորագրումը էական ինչ կարող է փոխել հայաստանցիների կյանքում։ Եթե խաղաղություն լինի, արդեն լավ կլինի ժողովրդի համար, պատերազմ չի լինի, ավելի լավ կլինի, չգիտեմ։ Դե գիտեք, հիմա մեր սահմաններին եվրադիտորդներն են, այս կետերից մեկով ըստ էության իրենք պիտի դուրս գան։ Սրա վերաբերյալ շատ Այ չէ, դա չէի ուզենա, որ այդպես լիներ։ Նրանք ավելի շատ են վստահություն ներշնչում, քան թե պայմանագիր են։ Դե կարծում եմ այս ամենը ձևականություն է, ժողովրդին կոպիտ ասած խաբելու, հույս տալու, որ լավ կլինի, բայց այս ամեն ինչը հաստատ լավի չի բերելու։ Դեռ պատրաստ չեն, ոչ նրանք, ոչ էլ մենք։ Իմ կարծիքով իմաստ էլ չունի ստորագրել։ Իմ կարծիքով դեռ իմաստ չունի։ Այսինքն կարծում եք խաղաղության պայմանագրի առկայությունը գետնի վրա էապես ոչինչ չի փոխի։ Դեռ ոչ մի բան չի փոխվի, քանի դեռ գերտերությունները իրար բախվում են, դեռ ոչ մի բան մեր համար չի փոխվի։ Դե կետերից մեկը գիտեք դիտորդներին էր վերաբերում ըստ էության։ Սրա համաձայն եմ, դրա հետ համաձայն եմ, պարտադիր պետք է։ Եվրոպական դիտորդները մեզ պետք են։ Համաձայն չեք, որ դուրս գան պայմանագրից։ Ոչ, ոչ, դա մեզ պետք է։ Դե դիտորդները, որ այս քանի տարի այստեղ են, կրակոցներ չկան։ Բան արին, չէ՞, եվրոդիտորդները մնում են, չէ՞։ Այս հարցը չէր կարգավորվում մինչև վերջ, բայց հայկական Էլի մերոնք զիջել են։ Դե դեպքում էլ Աստված ջանի, մի հատ կրակոցել է, կասեն մենք հեչ ենք անում, դիտորդներ արեք։ Ստորագրումը ըստ ձեզ էական ինչ նշանակություն կունենա, որովհետև շատ տարբեր կարծիքներ։ Էնկանում որ գոնե խաղաղություն կտիրի, այս մեր ջահելները չեն, այս մուֆտա գլուխները տնեն էլի, չգիտես ինչի համար, չգիտես ինչի։